Ես գիշերին հայտնի դարձա, որ հորդարատ անձրևներից վարարած դեպետ գետի ջրերը դուրս գալով հունից ավերոատություններ են գործել M6 միջպետական ճանապարհին։ Տեղատարապ անձրևները ճանապարհների և կամուրջների փլուզման պատճառ են դարձել։ Ջրատակ են եղել տասնյակ տներ, ավտոտնակներ ու մեքենաներ, ուժգին հեղեղի պատճառով տասնյակ մարդիկ արգելափակվել են իրենց տներում։ Ալավերդու կամ Չատկա կոչվող թաղամասը ամբողջովին մեկուսացվել է արտաքին աշխարից։ Թաղամաս տանող կամուրջի փլուզման պատճառով բնակիչները զրկվել են բոլոր կոմունիկացիաներից։ Իմ սեփականն է լրիվ քշել, անասուններից մենակ շանը փրկեցի։ Դուրս գալու տեղ չկա, նավակ կար, բանի ռեզինը էն էլ ծակվեց։ Այս ես դարը քրտինքը, բայց և շատ ափսոսում եմ, բայց մարդկային կորուստների հետ չեմ համեմատում։ Սոցցանցերի օգտատերերն էլ տեղեկացնում են, որ ջուրը լցվել է Սանահին կայարան, որ այնտեղ սեփական տներում մարգելափակված մարդիկ կան։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնից հայտնում են, որ ահազանգերը ստացել են կեսգիշերից 20 րոպե անց, որից անմիջապես հետո մեկնել են աղետի վայր։ Դեպետքետի վարարման հետևանքով M6 ավտոճանապարհի Վանաձոր Ալավերդի հատվածի 31-րդ կիլոմետրը հեղեղվել է և մոտ 50 մետր երկարությամբ հատվածը փլուզվել։ Այրում կայարանի երկաթուղային փողոցում ջրալցվել են մի շարք տներ։ Շնող գյուղից դեպի Թեղուտ Վացում Opel Magnish ավտոմեքենան ընկել է գետը, որի հետևանքով նախնական տվյալներով կամ 1 զոհ։ Այրում Ալավերդի ավտոճանապարհին արգելափակվել է 1 բեռնատար, այն ամբողջությամբ ջրի մեջ է։ Ալավերդի քաղաքում կան ջրալցված տներ եւ անասնագոմեր։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ Ալավերդի համայնքի Քարակոպ բնակավայրի ճանապարհին Դեբետ գետի վրա գտնվող կամուրջը նույնպես քանդվել է, իսկ բնակավայրն էլ հայտնվել է ջրի տակ։ Ջուրը լիովին ծածկել է Աղթալա բնակավայրի ճանապարհի Դեբետ գետի վրայով անցնող կամուրջը, որի հետևանքով կան քանդված հատվածներ։ Իսկ երկաթգծի վրա նշմարվում են նստվածքային տեղամասեր և տապալվածություններ։ Ամբողջությամբ ջրածածկված են Ալավերդի քաղաքի M6 ճանապարհը, Թումանյան փողոցը, Սանահին թաղամաս տանող ճանապարհը, M6 ճանապարհի գերեզմանների հատվածը, կամ փլուզված տեղամասեր ամբողջությամբ քանդվել է նաև Սանահին կայարանը Ալավերդի քաղաքին կապող կամուրջը։ Շնող Թեղուտ հատվածում գետի վարման հետևանքով ճանապարհն ամբողջությամբ քանդվել է։ Նախնական տվյալներով M6 Թեղուտ հատվածում գետում առկա է ավտոմեքենա, որում կա քաղաքացի։ Ինչ վերաբերում է Փամբակ համայնքին, ապա այնտեղ M6 ճանապարհի Քոբայր Սորագետ Ավան հատվածում ճանապարհը ամբողջությամբ փլուզվել է մի քանի հատվածում։ Տվյալ հատվածում 3 ավտոմեքենա արգելափակված է։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ վարարել է նաև Աղստև գետը հեղեղման հետևանքով ջրով է լցվել Տավուշի մարզի Իջևան քաղաքի Լուսաձոր տանող միջհամայնքային ճանապարհը։ Ջրի տակ է հայտնվել նաև ճանապարհին գտնվող ռեստորանը, քանդվել է նաև Այրումը երկաթուղային փողոցին կապող կամուրջը։ Ըստ ներքին գործերի նախարարության տեղեկացման, Լոռու և Տավուշի մարզերի տարբեր բնակավայրերից ժամը 17-ի դրությամբ տարհանվել է 190, փրկվել 74 մարդ։ Աղետի գոտում նախնական տվյալներով կա 2 զոհ, 2 անհետ կորած։ Տավուշի մարզում ջրալցվել է 44 տուն, 2 հյուրանոց, 18 հասարակական և այլ նշանակության օբյեկտ, փլուզվել է բնակելի 1 տուն։ Իսկ Լոռու մարզում արձանագրված վնասների տվյալները ճշտվում են։ Ներքին գործերի նախարարությունից վստահեցնում են, այս պահին ծառայության ուժերն ու միջոցները բավարարում են փրկարարական աշխատանքներն ամբողջ ծավալով իրականացնելու համար։ Անհրաժեշտ և հրատապ տեղեկություն ստանալու համար քաղաքացիները կարող են զանգահարել 911 հեռախոսահամարով, որը հայտարարվել է Թեժգից։ Դաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։